Եվ այսպես հարգելի բարեկամներ, Պուտինն ու Էրդողանը պայմանավորվածություն են ձեռք բերել։ Մանրամասներ, ինչպես հայտնի դարձավ Սլիմ Նյուսին, քիչ առաջ ավարտվել է Ռուսաստանի ու Թուրքիայի նախագահների հանդիպումը։ Այդ մասին հայտնում են Կրեմլից և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի գրասենյակից։ Ըստ Էրդողանի գրասենյակի, կողմերը քննարկել են իրավիճակը Ուկրաինայում։ Էրդողանը խոսել է կրակի դադարեցման անհրաժեշտության մասին։ Նաև նշվել է, որ կողմերը պայմանավորվել են գալիք ռուս-ուկրաինական պատվիրակությունների միջև հանդիպումը անցկացնել Ստամբուլում։ Հիշեցնենք, որ ավելի վաղ թուրք պաշտոնյաները, այդ թվում Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը, մի շարք հակառուսական հայտարարություններ էր արել Ուկրաինայի հարցով։ Նյութի աղբյուր, Երևան Թայմս։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը քարտեզը հրապարակել։ Ադրբեջանական զինված ուժերի ներխուժումը Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ Զորախմբի պատասխանատվության գոտի շարունակվում է։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը գոհունակությամբ արձանագրում է, որ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահող երկրները հստակ գնահատական են տվել Լեռնային Ղարաբաղում իրադրության վերջին սրմանը, փաստելով, որ այն հետևանք է ադրբեջանական զորքերի շարժի, տեղեկացնում է ՀՀ ԱԳՆ-ից։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հայտարարել է, թե բանակային ստորաբաժանումները ետ քաշելու կոչ է հղել ադրբեջանական կողմին։ Մարտի 27-ին էլ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել, թե ադրբեջանական կողմը իր ստորաբաժանումները դուրս է բերել Լեռնային Ղարաբաղի փառուխ բնակավայրի հատվածից։ Այսուհանդերձ ստիպված ենք արձանագրել, որ ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժումը Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ Զորախմբի պատասխանատվության գոտի շարունակվում է, ինչը արտահայտված է կից ներկայացված քարտեզներում։ Ակնկալում ենք, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ Զորախումբը կոնկրետ միջոցներ կձեռնարկի ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժումը խաղաղապահների պատասխանատվության գոտի դադարեցնելու և Ադրբեջանի զինված ուժերը դուրս բերելու համար։ Կարևոր ենք համարում, որ ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժման այս ողջ ընթացքում խաղաղապահ զորախմբի գործողությունների պատշաճ քննություն տեղի ունենա և տրվեն մի շարք հարցերի պատասխաններ, ասված է հաղորդագրության մեջ։ Ծանոթագրություն կցված քարտեզներին։ Երկու քարտեզներում էլ Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ Զորախմբի պատասխանատվության գոտու ուրվագիծը վերցված է ՌԴ Պաշտպանության նախարարության կայքերից։ 2022 թվական մարտի 24-ի իրադրությունը նկարագրող քարտեզում հստակ երևում է, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ Զորախմբի պատասխանատվության գոտում ադրբեջանական հենակետեր չկան։ 2022 թվականի մարտի 29-ի առավոտյան ժամը 09:00-ի իրադրությունը արտահայտող քարտեզում երևում է, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ Զորախմբի պատասխանատվության գոտում տեղադրված են ադրբեջանական հենակետեր։ Նյութի աղբյուր, Armblog Info։ Ուզենք թե չուզենք, ժողովրդավարության առումով մեր ռազմավարական գործընկերը Արևմուտքն է և Եվրոպան։ Եվ այսպես ուշադրություն։ Առաջին լրատվականի հարցերին պատասխանել է քաղաքագետ ՄԱՀ-ի հիմնադիր Ստյոպա Սաֆարյանը։ Պարոն Սաֆարյան, դուք գրառումով անդրադարձել եք տեսակետին, թե թող կոռումպացված լինեինք, ավտորիտար լինեինք, ժողովրդավար չլինեինք, բայց չպարտվեինք, հայրենիք չկորցնեինք, նշելով, որ Ուկրաինան ցույց տվեց, թե ինչպես կարելի է 7-ից 8 տարում ուժեղ բանակ ու դիմադրունակ հասարակություն կառուցել։ Կարծում եք, եթե Հայաստանը վերջին 20-ից 25 տարիներին լրջորեն զբաղվեր բանակի ուժեղացմամբ, տնտեսության զարգացմամբ, ապա 2020-ի պատերազմի արդյունքը բոլորովին այլ կլիներ։ Իհարկե, Արցախի հարցում մեր արձանագրած արդյունքի պատճառները շատ տարբեր են, որովհետև այդտեղ շատ կարևոր է եղել Հայաստանի կողմից վարված ծառայությունների բեռը, շատ կարևոր է եղել, իհարկե, միջազգային հանրության վերաբերմունքը այդ ամենին, բայց մի բան ակնհայտ է, որ ժողովրդավարության դեֆիցիտը Հայաստանում չափազանց շատ է ազդել, այդ թվում նաև բանակի իրավիճակի վրա։ Դիվերսիֆիկացիայի խնդիր է, երբ դու իսկապես կարողանում ես հարաբերություններ զարգացնել, բայց լինել աշխարհի հանդեպ, ձեռք բերել ընկերներ, գործընկերներ։ Տեսեք, նույն պաշտպանական ոլորտի առումով կարևոր է ձեռք բերել քեզ պակասող սպառազինությունը։ Բայց մենք մեզ կախվածության մեջ ենք դրել ընդամենը մեկ երկրի սպառազինությունից, և դիվերսիֆիկացիայի պակասը արտաքին քաղաքականության մեջ բերել է նրան, որ մեր ունեցած բոլոր կարիքները չէ,
որ կարողացել ենք լուծել։ Երկրորդ, ժողովրդավարության պայմաններում համախմբված կոնսոլիդացված հասարակության ստեղծումն է, որի համար պետականությունը գերագույն արժեք է, իրավունքը գերագույն արժեք է, ինչպես մենք տեսնում ենք Ուկրաինայում, որտեղ ժողովրդավարության բավականին տեղադրություններով ու մակընթացություններով լի պատմությունից դուրս համենայն դեպս այդ երկիրը կարողացել է ստեղծել այդ մրցունակ հասարակությունը, որը ազատությունը չի փոխանակում որևէ այլ առաջարկվող ապրանքի հետ, կլինի կապիտուլացիա թե մեկ այլ բան։ Ազատության համը տեսած ժողովուրդը պաշտպանում է իր ազատությունը, իսկ մեզ մոտ ավտորիտարիզմի այսպես ասած քրոնիկ բնույթը բնականաբար չի կարող բերել նրան, որ ընկճված, վաճառված, գնված հասարակությունը նման դիմադրողականություն ունենար։ Ես չեմ ուզում թերագնահատած լինեմ մեր 44-օրյա պատերազմը։ Հայ հասարակությունը այնուամենայնիվ իր ճնշող մեծամասնությամբ բավականին մեծ դիմադրություն և հերոսամարտ ցուցադրեց։ Այլ բան է, որ այդ կոռուպցիայից տուժած բանակը, որը թալանված էր, սպառազինությունները փչացած էին, իսկ սպաները անպիտան էին առաջնորդության հրամանատարության համար։ Այս բոլորը ճակատագրական նշանակություն ունեցան, իսկ ժողովրդավարությունը թույլ է տալիս արդյունավետ մեծ վերահսկողություն պետական սեկտորի նկատմամբ, այդ թվում բանակի։ Եթե մենք դա ավելի վաղ ունենայինք, հաստատապես մեր բանակը շատ ավելի պատրաստված կլիներ այս պատերազմին։ Ուկրաինական պատերազմից ինչ դասեր մենք կարող ենք քաղել։ Ինձ թվում է, որ ուկրաինացիները պետք է դասեր քաղեն Հայաստանի պատերազմից, իսկ հայերը ուկրաինացիների պատերազմից, եւ ընդհանրապես բոլորս պետք է դասեր քաղենք Ռուսաստանի պատերազմից, Ռուսաստանը մեր պատերազմից։ Ակնհայտ է, որ այդ դասերը չեն քաղվել անգամ պատերազմի երկրորդ շաբաթվանից հետո։ ռուսական հեռուստաեթերներում սկսել են խոսել պետության խեղդող չինովնիկության, բյուրոկրատիայի ու կոռուպցիայի մասին։ Սա նշանակում է, որ բոլոր երկրները բոլոր դեպքերում վաղ թե ուշ գալիս են այն գիտակցմանը, որ երկրի գլխավոր չարիքներից մեկը համակարգային կոռուպցիան է։ Հիմա պետք է քաղվի այն դասը, որ ըստ էության ազատությունը չեն հանձնում, չեն սակարկվում և ազատությունը պաշտպանում են բոլոր հնարավոր և անհնար եղանակներով, որովհետև չի կարելի թույլ տալ, որ քո որոշումները, այդ թվում և ռազմական հրամանատարության մակարդակով, կայացվեն ոչ ոք ազգային շահերից բխելով։ Ուղղակի պետք է ունենալ ագրեսիվ համակարգեր, լավ իմաստով ագրեսիվ, այսինքն մրցունակ, դա կլինի տեղեկատվական, դիվանագիտական, պաշտպանական թե հասարակական որևէ համակարգ։ Դրանք բոլորը պետք է դրական առումով շատ ագրեսիվ ու պարտադրող լինեն։ Նյութի աղբյուր, առաջին AM։ Հարգելի բարեկամ, շնորհակալ ենք տեսանյութը մինչև վերջ դիտելու համար։